Մարսողական համակարգի դերը օրգանիզմի կենսագործունեության համար չափազանց կարևոր է։ Բավական է նշել, որ էվոլյուցիայի ընթացքում առաջիններից մեկը զարգացել է բազմաբջիջ կենդանիների մարսողական համակարգը, և հետագայում զարգացած այլ համակարգերը կարգավորվում էին նաև մարսողական համակարգի կողմից։ Մարսողական համակարգը կատարում է մի քանի կենսական կարևոր ֆունկցիաներ՝ բուն մարսողական ֆունկցիա, հորմոնալ ֆունկցիա, իմունոկոմպետենտ ֆունկցիա։ Մարսողությունը ողջ աղիքային խողովակի երկարությամբ բարդ ֆիզիկա-քիմիական պրոցեսների հաջորդականություն է։ Մարսողության դասական պատկերացումը իր մեջ ընդգրկում է արտազատիչ ֆունկցիա, մարսողական հյութերի և լեղու արտազատում, որին հաջորդում է սննդային բարդ մոլեկուլների ճեղքումը։ Հաջորդ էտապը սննդային բաղադրիչների մոնոմերների ձևով ներծծումն է։ Ներկայումս մարսողական համակարգում հայտնաբերված են շուրջ 40 հորմոններ և հորմոնանման կենսաբանական նյութեր, ինչը թույլ է տալիս մարսողական տրակտը դիտել որպես օրգանիզմի ամենամեծ ներքին սեկրեցիայի գեղձ։ Վերոնշյալ նյութերը ընդունված է բաժանել էնդոհորմոնների, որոնք սինթեզվում են աղիքային խողովակի պատերում, և էկզոհորմոնների, որոնք ստեղծվում են աղիքային խողովակի միկրոֆլորայի կենսագործունեությամբ։ Այդ հորմոնները մեծ մասով կարգավորում են բուն մարսողական համակարգի այս կամ այն ֆունկցիաները, իսկ ավելի քիչ մասը ունի ընդհանուր սոմատիկ ազդեցություն։ Այսպիսով մարսողական համակարգի նկատմամբ ուշադրությունը պետք է սկսել վաղ մանկական տարիքից, մանավանդ որ շատերն են այս հիմնախնդիրներին առնչվում նորածնային օրերից իսկ։ Մարսողության հետ կապված հիմնական խնդիրը նորածինների մոտ, հատկապես անհաստ նորածինների մոտ, դա այսպես կոչված մերոկացնող էնտերոկոլիտն է, որը ծայրահեղ ծանր հիվանդություն է, դա ախտարում է ամբողջ աղեստամոքսային համակարգը, թեթև բորբոքումից ընդհուպ մինչև թափածակում և չափազանց ծանր բարդություններ։ Ծանր մերոկացնող էնտերոկոլիտները ցավոք սրտի ամբողջ աշխարհում շատ բարձր մահացություն ունեն, և բուժելը շատ ավելի դժվար է, քան թե կանխարգելելը։ Մարսողության օրգանների հիվանդությունները բավականի տարածված են մանկական հասակում և զբաղացնում են երկրորդ տեղը շնչարական հիվանդություններից հետո։ Կրծքի հասակի երեխաների մոտ, այդպես ասած, հաճախ հանդիպում է ֆունկցիոնալ խանգարումներ աղեստամոքսի տրակտի, երբ որ կլինիկական սիմպտոմատիկան կա, օրինակ գղտոս, աղիքային խիտ, փորկապություն կամ փսխումային համակարգ, բայց բացակայում է օրգանական փոփոխությունները։ Ֆունկցիոնալ համակարգի խանգարումների ժամանակ առկա է մարսողության, մատորիկայի ներծծման խանգարումները։ Վաղ մանկական տարիքում մարսողական համակարգը մի քանի առանձնահատկություն ունի, մասնավորապես մարսողական հյութերի ֆերմենտատիվ և համապատասխանաբար մարսողության խորոչային ու հարպատային պրոցեսների ցածր ակտիվությունը, բարակաղիների լորձաթաղանթի խիտ անոթավորումը և միաժամանակ նրա բարձր թափանցելիությունը։ Ֆունկցիոնալ մարսողության խանգարումների ժամանակ առկա է մարսողության, մատորիկայի, ներծծման խանգարումները, բացի դրանից փոխվում է աղեկային միկրոբիոտան, միկրոֆլորան, միկրոֆլորայի կազմը, և իհարկե իջնում է իմուն համակարգի ակտիվությունը, որովհետև աղեստամոքսի տրակտը ամենամեծ իմուն օրգանա մարդու օրգանիզմում։ Ֆիզիոլոգիական պայմաններում այդ առանձնահատկությունը կենսականորեն նպատակահարմար է, քանի որ դրանով դյուրին է դառնում սննդանյութերի ներծծումը։ Կարելի է բաժանել երկու մասի, երկու մեծ խմբի։ Պաճառները, որոնք կապված են մայրիկների հետ, օրինակ բարդացած մանկաբարձական անամնեզը, էմոցիոնալ լաբիլությունը մայրիկի, ստրեսները ընտանիքում, կարող է նաև դիետայի խանգարում լինի կերագրող մայրիկի, գեր կերագրումը երեխայի։ Երկրորդ մեծ խումբը այդ պաճառները, որը կապված են երեխաների հետ։ Նախ ասենք, որ առանձնահատկություն անատոմիա, ֆիզիոլոգիական ունեն կրծքի հասակի երեխաները, օրինակ, ստամոքսը գտնվում է ոչ թե ուղղահայաց, այլ հորիզոնական դիրքում, կերակրափողի աբդոմինալ մասը ավելի կարճ է, քան պետք է լինի,
կարդիալ հատվածը ստամոքսի, որտեղ գտնվում ապիլորուսը, բավականի թույլ է, համարյա բաց է։ Եվ նաև կուզենայի նշել, որ տարբեր մասերը ահեքների կոորդինացված չեն աշխատում։ Միաժամանակ աղիներում ախտաբանական պրոցեսների դեպքում լորձաթաղանթի բարձր թափանցելիությունը նպաստում է թույների ակտիվ ներծծմանը։ Աղիքային խողովակի պատը ցածր պատնեշային ֆունկցիա ունի։ Ինֆեկցիոն ագենտների նկատմամբ տրակտի պաշտպանական համակարգը թեր զարգացած է։ Պետք է հիշել, որ լյարդի գործունեությունը հատկապես դրա հակատոքսիկ ֆունկցիան դեռևս ցածր ակտիվություն է ցուցաբերում։ Միաժամանակ անկատար են մարսողական համակարգի կարգավորման ֆունկցիաները։ Ամենակարևորը ընդհանրապես նորազնային պրակտիկայում դա կանխարգելումն է, ընդ որում շատ իրավիճակների կանխարգելումը տեղի ունենում ներարգանդային, հա, հիմնական շնչական ժողովրդի լեզվով ասած շնչական խնդիրներով ծնվելու կանխարգելումը բավականին բարձր տոկոս հաջողությամբ, իսկ ինչ վերաբերում է մարսողական խնդիրներին, դա երեխաները, հիմնական մանհասների և ծանր հիվանդների մասին է, այսպես ասած սկսվում է տրոֆիկ սնուցում, որը ոչ թե սնուցում է երեխայի, այլ երեխայի աղիքի սնուցումն է, և դա պետք է կատարի անպայման մայրական կաթով և հենց խեժով, մի բան, որ շատ հաճախ ծնողի դերն է մեծացնում այդ երեխայի բուժման հարցում, այսինքն մայրը պետք է ձգտի, որ ապահովի մայրական կաթը, դա շատ փոքր ծավալներ են, և շատ հաճախ այդ միջոցը բերում է շատ բարեհաջող ելքի ընթացքում։ Նորածնային պաթոլոգիաները սաղ գալիս են թե ներարգանդային կյանքից, թե ծննդաբերության ընթացքից, լինում է, որ նորածինը ծնվում է անհաս, այսինքն չզարգացած, ինքը լիարժեք դեռ չի զարգացել, հա, կամ ծննդաբերության ժամանակ կամ ներարգանդային կյանքում թթվածնի քաղցա ունեցել, այդ ամենը բերում է նրան, որ հյուսվածները նորմալ արյան շրջանառություն և թթվածնով նորմալ չեն հագենում, արդեն նախապայման է ստեղծվում, որ առաջանա այդ աղիքի բորբոքումը, վնասումը, նույնիսկ բորբոքում սխալ է բառը, գիտեք, որտեվ այնքան զարգացած չի դեռ աղիքը, որ բորբոքային պրոցեսն էլ, դրա համար պետք է համակարգեր զարգացած լինել, այդ անհաս բալիկների մոտ, ցածր քաշով, անհաս նորածիների մոտ, այդ ամենը դեռ զարգացած չի, և առաջանում է բորբոքային պրոցես, որը բերում է քայքայման, նեկրոզի, մերուկի, որը արդեն խոցոտում, նեկրոզ և թափածակման կարող է բերել։ Կրծքի հասակի երեխաների մարսողական համակարգի կարգավորման ֆունկցիաների հարաբերական անկատարությունը ինչ-որ չափով չի համապատասխանում օրգանիզմի նյութափոխանակային պրոցեսների բարձր ակտիվությանը։ Այդ պատճառով բնությունը նախատեսել է այդ տարիքի երեխաների սննդի այնպիսի ունիվերսալ միջոց, ինչպիսին է մայրական կաթը։ Վերջինս ստերիլ է, իր բաղադրությամբ լիարժեք։ Դրա սննդային բաղադրիչները կազմված են համեմատաբար ոչ խոշոր մոլեկուլներից, այն իր մեջ պարունակում է մեծ քանակի սպեցիֆիկ և ոչ սպեցիֆիկ հակամարմիններ։ Մայրական կաթը պարունակում է նաև ֆերմենտներ, որոնք մարսողական ֆերմենտների հետ համատեղ ապահովում են կաթի սննդային բաղադրիչների լիարժեք տրոհումը, այսպես կոչված աուտոլիտիկ մարսողություն, և վերջապես կրծքի կաթը պարունակում է գործոններ, որոնք ապահովում են աղիների նորմոֆլորայի ինչպես ձևավորումը, այնպես էլ պահպանումը։ Բնական է, որ այդ տարիքում նման լարված մարսողությունը հեշտությամբ խանգարվում է տարբեր պատճառների ազդեցությամբ։ Ներարգանդային կյանքում երեխան ապրում է ուրիշ կյանքով, ինքը ամեն ինչը պատրաստի ստանում է, իրան պետք չի շնչել, իրան պետք չի ինչ-որ ուտելիք հայտել և մարսել այդ ուտելիքը, ծնվելից փոխում է ապրելաձևը։ Երեխան պետք է ծծի, որ իր կաթիկը ստանա, ծծելը բավականի բարդ պրոցես է, 5-6 անգամ ծծում են, բերանում, բերանի խորոջում հավաքում են կաթիկը, նոր մի անգամ կուլ են տալիս, բացի դրանից այդ կաթը ինքը պետք է մարսի, և այդ ամեն ինչը այն ֆոնի վրա, երբ որ բոլոր օրգան սիստեմաները հասուն երեխայի, դեր անհաս են, լիովին չեն աշխատում, դրա համար էլ մենք ունենում ենք այդ են ֆունկցիոնալ խանգարումները աղի ստամոքսի տրակտի։ Ամենահաճախ հանդիպող
որը անհանգստացնում է մայրիկին, վիճակը այդ ռեգուրգիտացիան է, փսխումային սինդրոմը, երբ որ ակամա աղեկ ստամոքսի պարունակությունը հետա վերադառնում բերանի խորոջ։ Մինչև 3-4 ամսական երեխաների մոտ ըստ գրականության 20-50% տարապում են փսխումային սինդրոմով։ 6-7 ամսականում բավականի պակասում է ռեգուրգիտացիան, որովհետև երեխան արդեն ուտում է ավելի թանձր ուտելիք։ Իսկ մի տարեկանում արդեն դադարում է, որովհետև բացի դրանից, որ ռացիոնն է փոխվում երեխայի, նաև ինքը ավելի շատ ժամանակ անցկացնում է կանգնած կամ նստած, և ստամոքսն էլ արդեն ընդունում է ուղղահայաց դիրք, և երեխան համարյա չի փսխում։ Այդ պատճառով վաղ տարիքի երեխաների մոտ մարսողության սուր խանգարումները հանդիսանում են հիվանդացության, իսկ զարգացող երկրներում մահացության հիմնական պատճառներից մեկը։ Մարսողության սուր խանգարումները ախտաբանության տեսակետից պայմանականորեն բաժանվում են երկու տիպի. ֆունկցիոնալ տիպ, հասարակ դիսպեպսիա, ախտաբանական տիպ, աղիքային տոքսիկոս։ Մարսողության սուր խանգարումների ֆունկցիոնալ տիպը զարգանում է մարսողական օրգանների սննդային գերբեռնվածության պատճառով։ Օրինակ, կրծքով կերակրելու փուլում գտնվող երեխային միանգամից կովիկատ, շիլա կամ այլ սնունդ տալը արգելվում է։ Այդ դեպքում ֆերմենտատիվ անբավարարությունը բերում է նրան, որ սննդի բաղադրիչների մեծ մասը ենթարկվում է նեղման կամ խմորման։ Այսպիսով ստեղծվում են մեծ քանակությամբ տոքսիկ նյութեր, որոնք առաջացնում են մարսողության սուր խանգարումների ախտանիշներ։ Մարսողության ֆունկցիոնալ խանգարմանը խիստ բնորոշ է այն, որ 1-2 ժամ անց երեխան դառնում է անհանգիստ, առաջանում է որովայնի փքվածություն, որն ուղեկցվում է փսխումով, խանգարվում է ախորժակը, քունը, այնուհետև զարգանում է փորլուծություն, կղանքը հաճախանում է մինչև 4-8 անգամ օրվա մեջ, դառնում է ջրիկ, դեղնականաչավուն, տհաճ հոտով, լորձի խառնուրդով։ Այդ դեպքում դիարեան ունի պաշտպանական նշանակություն։ Պերիստալտիկայի արագացումը նպաստում է աղիներից տոքսիկ նյութերի արագ արտազատմանը։ Ֆունկցիոնալ խանգարումները այդ հիվանդություն չի, այդ սահմանային վիճակը, և անպայման ծնողները պետք է խորհրդակցեն իրանց մանկաբույժի հետ, որովհետև մանկաբույժը միայն կարող է ձիվ դիագնոստիկան անցկացնի և բաց չթողնի այդպես լուրջ հիվանդությունները, որոնք լուրջ բուժում են պահանջում, որոնք են օրինակ նեկրոտիկ ենտերոկոլիտը կամ էլ պիլորո ստենոզը, որը պահանջում արդեն վիրաբուժական միջամտություն։ Միայն մանկաբույժը կարող է վերջնական որոշի ֆունկցիոնալը, թե օրգանական փոփոխություն օրգանների կա։ Եվ եթե երեխայի ֆիզիկական զարգացումը համապատասխանում է իր տարիքին, այդ երևի թե 90%-ով երեխայի մոտ ֆունկցիոնալ խանգարումը, որը, ոնց ասեցի, մինչև 1 տարեկան կանցնի։ Սովորաբար ֆունկցիոնալ խանգարումը տևում է 4-ից 6 ժամ։ Խանգարման այս ձևը հատուկ բուժում չի պահանջում։ Առաջին հերթին անհրաժեշտ է դադարեցնել չմարսվող սննդով կերակրումը, շատացնել խմելու հեղուկի քանակը, հաճախակի կերակրել կրծքով, հակաբիոտիկները ցուցված չեն։ Մարսողության սուր խանգարման ախտաբանական տիպը էապես տարբերվում է ֆունկցիոնալ տիպից։ Ախտաբանական խանգարման պատճառը վարակներն են՝ աղիքային խմբի ախտածին և պայմանական ախտածին մանրեներ, 30-40% տարբեր կարգի վիրուսներ, ռոտավիրուսներ, ադենովիրուսների աղիքային ձևեր, էնտերիովիրուսներ, շնչառական ուղիները ախտահարող վիրուսներ։ Այս տիպի սուր խանգարման հիմնական կլինիկական ախտանիշը աղիքային է և դրսևորվում է փորլուծության ձևով։ Սովորաբար դա հաճախակի ջրիկ կղանքն է լորձի խառնուրդով կամ առանց դրա։ Կղանքային զանգվածի փոքր քանակով կամ դրա բացակայությամբ դեղնականաչավուն կամ կանաչ գույնի, տհաճ հոտով, երբեմն արյան խառնուրդով, օրվա մեջ ավելի քան 5-6, երբեմն 10-15 անգամ։ Փորլուծային հիվանդությունների կլինիկական ընթացքը կախված է հիվանդ երեխայի տարիքից, սնուցման ձևից, հիվանդության պատճառական գործոնից, աղիքների ախտահարման տեղակայումից և ծանրությունից։ Տարբերում են սուր և ձգձգվող 2 շաբաթից ավել տևող դիարեայի ձևեր։ Մասնավորապես նորածնային տարիքում չափազանց կարևոր է երեխաների մարսողության խնդիրներին պատշաճ ուշադրություն։ Առաջին իսկ նախանշանների դեպքում անհրաժեշտ է դիմել մասնագետի, քանի որ անհայտ է հիվանդության առաջացման պատճառը։ Մասնագիտական փորձակնության արդյունքում կպարզվի հիվանդության պատճառը։
Բուժումը սահմանվում է հաշվի առնելով լաբորատոր ու գործիքային քննության արդյունքները։ Ստամոք սաղիքային տրակտը հիմնական այդ կլասիկ ձևը հետազոտության առաջինը դա ռենտգեն հետազոտությունն է։ Եվ ռենտգեն հետազոտությունը ստամոք սաղիքային տրակտը իրականում, հա, ինչ է կատարվում ներսում, ինչ է կատարվում լորձաթաղանթում փոփոխությունները, դու հստակ չես կարող տեսնել, միջև չգործածես որոշակի ուժեղացնող նյութ, այսինքն կոնտրաստ նյութ։ Ինքը կոնտրաստ հետազոտություն է գնում ստամոք սաղիքային տրակտը հետազոտելու դեպքում։ Ի նկատի ունեմ ռենտգենը։ Սոնոգրաֆիկ ստամոք սաղիքային տրակտի հետ կապված որ հատվածը դու կարող ես տեսնել, հյուսվածք պարունակող օրգանները, հա, եւ կարող ես որոշակի ունենալով որոշակի ճշգրտումներ եւ որոշակի, այսպես ասած, տեխնիկայի զարգացվածություն, ի նկատի ունեմ մասնագետը, կարող ես նաեւ հետազոտության ընթացքում տեսնել ստամոքսի պատեր, աղիների պատեր, նրա արյունատար անոթների արտահայտվածությունը, արյունի, այսպես ասած, սնուցման փոփոխությունները, հա, դա կարող ես տեսնել։ Բայց այն ինչ որ կատարվում է ներսում, սոնոգրաֆիան չի տեսնում, որովհետեւ ստամոք սաղիքային տրակտը ողջովին պարունակում է օդ, իսկ օդը սոնոգրաֆիկ հետազոտության ժամանակ ինքը համարվում է պատնեշ։ Նորացինների մոտ լաբորատոր ախտորոշումով հնարավոր է ախտորոշել մարսողության մի շարք խանգարումներ։ Առաջին հերթին կարող ենք կեղտի միջոցով, մեզի միջոցով որոշել խանգարումները մարսողության, բացի դրանից բիոխիմիական հետազոտություններով նույնիսկ կարող ենք որոշել նորացինների մոտ ինչ մարսողության խանգարումներ կարող են լինել։ Քանի որ նորացինների մոտ ընդունված կարգի լինում է ցածր, օրինակ ամիլազային լիպազային միջոցով, օրինակ մարսողության խանգարումները շատ հաճախակի են լինում, իսկ ընդունված կար բնական է, որ նրանց մոտ ամիլազան եւ լիպազան նորմայի համատած իրենց մոտ ցածր է լինում, դա ֆիզիոլոգիական երևույթ է, որ նորացիների մոտ ցածր է լինում։ Մարսողության խանգարումների ժամանակահաս կաթի ընդման կամ ինչ-որ ферментների ենթասամուկսային գեղձի խնդիրների, քանի որ ենթասամուկսային գեղձը ապահովում է մարսողության ферментները, լիպազան, ամիլազան, դրա միջոցով մենք կարող ենք որոշել նորացիների մոտ մարսողության խանգարումները։ Հաճախակի վերցնում են բիոխիմիական անալիզներ, հիմնականում դրանով որոշում ենք ապարատով, որոշում ենք ինչ խանգարումներ կա նորացիների մոտ։ Առաջի հետազոտությունը, որը արվում է, եթե կասկածվում է ստամոք սաղիքային տրակտի օրգանական խանգարում, դա ռենտգեն հետազոտությունն է։ Ամբողջ աշխարհում եւ մեզ մոտ նաեւ սկսվել է սոնոգրաֆիկ հետազոտությունը։ Սոնոգրաֆիկ հետազոտությունը մի քիչ սուբյեկտիվ է։ Ես բացատրեցի ինչու է սուբյեկտիվ տվյալ դեպքում, եւ պետք է նկատի ունենալ, որ սոնոգրաֆիայի ժամանակ երեխա է պարկած ու երեխային հետազոտելը մի քիչ ավելի բարդանում է ըստ նրա, որ նա երեխա է, մեծահասակ չի ու ինքը չի ենթարկվում, այսպես ասած, հետազոտողի ասացներին։ Ծնողը պետք է իմանա եւ իր մանկաբույժը իրան կբացատրի, երբ որ դիմի, որ այդ երեխեքին պետք է համարյա կանգնած կերագրել։ Կոչվում է պոզիցիոն պոստուրալ թերապիա։ Այդ երեխեքը պետք է համարյա կանգնած կերագրեն 30 աստիճանի տակ։ Կերագրելուց հետո երեխային պետք է անպայման ուղղայաց պահել 20-30 րոպե, ինքը մի քանի անգամ կղտում է եւ հետո նոր պարկասնել անպայման կողքի, որովհետեւ եթե մեջքի վրա պարկասնեն եւ երեխան հետը, հնարավոր է որ ասպիրացիոն սինդրոմ լինի։ Երկրորդը, երեխային կարելի է նաև թանձրիչներ տալ, օրինակ հակարելյուքսային գեր 30 մլլիտր սովորաբար տալիս են, 30 մլլիտրից հետո արդեն ինքը ուտում է իր սովորական գերը կամ կուրծքը։ Օգտագործում են նաև դեղերից, որ պերիստալտիկան, մոտորիկան լավացնի։ Մարսողության խնդիրները, դրանք մի շարք հիվանդություններ են, ու իրանք կարող են լինել արատի ձևով, այսինքն բնածին, իսկ կարող է լինի ձեռքբերովի։ Օրինակ ձեռքբերովին հենց նույն մեռուկացնող էնտերոկոլիտը նորացիններ, ինքը գիտեք ինչ վիճակ է, երբ որ աղիքի պատը խոցոտվում է նորացնի մոտ եւ ընդհուպ մինչեւ թափածակում, այսինքն աղիքի պարունակությունը լցում է որովայնի խորոչ, այստեղ միայն վիրահատություն կարելի անել, այսինքն ուրիշ ձև, երբ որ արդեն մենք ունենք թափածակում, երբ որ պարունակությունը որովայնի մեջ է, դա կյանքին վտանգ սպառնացող շատ ծանր իրավիճակը, ուտեղ մենք կատարում ենք վիրահատություններ։ Վիրահատության իմաստը նաև որ հեռացնել այդ թափածակված
աղիքի հատվածը կամ հատվածները, հա, որովայնի խորուչը, մաքրել, լվանալ, դա շատ ծանր պատոլոգիա։ Ասեմ ձեզ, որ նորածնային հասակում չկա հասկացողություն, միայն մանկական վիրաբույժն աշխատում կամ նեոնատոլոգն, այսինքն նորածնաբանն աշխատում կամ մանկաբույժն, սա թիմային աշխատանք է։ Այստեղ սկսած, հասկանում եք, ծննդատնից մենք համագործակցում ենք, միմյանց օգնում ենք, միմյանց լրացնում ենք, այդ տիպի աշխատանքա։ Դեղորայքի ընտրությունը պայմանավորված է վարակի հարուցչի, մանրեի տիպով։ Կան արատներ, որի ժամանակ կա, օրինակ, նեղացումներ, աղիքի նեղացումներ, ես չեմ խոսում, եթե լրիվ փակ է կամ զարգացած չի, դա բնականաբար արդեն ոչ թե մարսողության խանգարումա, դա շատ ծանր վիճակ է, հենց ի սկզբանե նորածնաբանը, նեոնատոլոգը պատրաստում է երեխային վիրահատության, որտեղ առանց վիրահատության այդ արատը հնարավոր չի բուժել, զուտ պետք է արդեն մեխանիկորեն էլ մոտենալ այդ արատին, բայց կան արատներ, որի ժամանակ դեռ աղիքը գործում է, բայց ինքը նեղացած է կամ կա այդպիսի ծանր հիվանդություն, գիրշպրունգի հիվանդություն է կոչվում, որի ժամանակ աղիքը մի մասը չի զարգացել նորմալ, պատկերացեք, այդտեղից չի կծկվում և պարունակություն չի կարող գնալ և վերևի հատված անընդհատ կծկելով լայնանում է, այդ բալիկների որովայնը փքված, արտահայտված, կղանքային զանգվածներ կարող է ընդհուպ մինչև թափածակում գալ, դուք ստեղելա արդեն վիրաբուժությունը գալիս օգնության նեոնատոլոգիան, որտեղ արդեն պետք է այդ դեֆեկտավոր մասը հեռացնել, լինում է, որ վիրահատությունը մեկ էտապով ենք անում, լինում է երկու, երեք, չորս էտապով։ Շատ անհանգստացնում է ծնողներին և շատ ժամանակ խուճապի են մատնվում և աղիքային խիտը, մինչև 70% երեխաների տարապում են այդ ֆունկցիոնալ խանգարումները, երբ որ լինում է մետեորիզմ գազերի կուտակում և երեխան այդ ժամանակ խիստ անհանգիստ է լինում, լաց է լինում, կարող է այդքան երկարատև լաց լինի, որ երեսն էլ է կարմրում, տոտիկներն է կծվում և անմիջապես հանգստանում է դեֆեկացիայից հետո։ Այդ ժամանակ ինչ կարելի է անել, որ օգնել երեխային, տաք վանչկեք, տաք պիլոնք են կարելի է դնել փորիկի վրա, օգտագործում է նաև վարժությունները և վարժությունը, որը կոչվում է հեծանիվի վարժություն, շատ լավ էֆեկտ է տալիս, տոտիկներով երեխայի անում են այն վարժությունը, որը անում են հեծանիվ քշելու ժամանակ։ Պետք է առաջին հերթին ապահովել կենսունակությունը այդ երեխաների, այսինքն եթե պատկերացնում ենք մարդը չսնվի, ու մեծահասակը քանի օր կդիմանա, չգիտեմ, ամենը տարբեր մոտեցումներ կա, բայց նորածինը, անհաստ նորածինը, որը ոչ մի կենսական պաշար չունի, նրան պետք է ապրացնել օրեր և շաբաթներ նույնիսկ, և դա պետք է կատարվի մաքսիմալ մոտ բնականին, այսինքն նրանք ներերակային ստանում են ամինաթթուներ, ներերակային ստանում են ճարպեր, ներերակային ստանում են տարբեր աղեր, այսպես ասած, ներերակային ստանում են վիտամիններ և պետք է փորձել այդ ամենը, ասել է հեշտ է ստանում են, դա պետք է կարողանա շատ ճիշտ բալանսավորել և շատ առանց բարդությունների օրեր և շաբաթներ այդ երեխաներին պահել, մինչև նրանց աղիքները կսովորեն բավարար ծավալի և կախված երեխայի մարսողության վիճակից շատ հաճախ ավելացում է շատ դանդաղ, երբեմն ստացվում է արագ, մինչև այն ստանան են ծավալները, որոնք որ բավարար են կենսագործունեության համար։ Մասնագետների տվյալներով այն երեխաների ծնողները, որոնց մոտ նկատվում է մարսողական համակարգի խնդիրներ, պարտավոր են հատուկ ուշադրություն սահմանել երեխայի կենսակերպի նկատմամբ, քանի որ որպես կանոն նրանք առավել հակված են լինում տարատեսակ մարսողական և ցածր դիմադրողականությամբ պայմանավորված ընդհանուր բնույթի հիվանդություններին։